Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարն է։ Այսօր մենք խոսել ենք հաշմանդամություն ունեցող անձանց մասին, և մեր հյուրն է փաստաբան Աշոտ Նորիջանյանը։ Բարև ձեզ, պարոն Նորիջանյան։ Պարոն Նորիջանյան, որոնք են կառավարության լիազորությունները հաշմանդամ ունեցող անձանց սոցիալական պաշտպանության ոլորտում։ Նախ երևի սկսենք դրանից, ինչ եղանակով են ստանում, ինչ է հաշմանդամությունը, հա, եւ օրենքի իմաստով։ Այո, այսպես ներածություն որպես նշեմ, հաշմանդամություն ունեցող անձը դա այն անձն է, ով առողջության խաթարման հետևանքով, կենսագործունեության սահմանափակման հետևանքով ունի սոցիալական աջակցության կարիք։ Կենսագործունեության սահմանափակման տակ մենք կարող ենք հասկանալ անձի տեղաշարժվելու ունակությունը, հաղորդակցվելու ունակությունը, սեփական վարկը հսկելու ունակությունը, աշխատելու ունակությունը եւ այլ ունակություններ, երեխաների դեպքում նաեւ խաղալու ունակությունը։ Իսկ սոցիալական պաշտպանությունը իրենից ներառում է տնտեսական, իրավական եւ սոցիալական միջոցառումներ, որով որ պետությունը վերացնում է սահմանափակումները կամ փոխհատուցում է հաշմանդամություն ունեցող անձին։ Լիազորությունները կառավարության բավականին շատ են, բնականաբար կառավարության համար սա այսպես համընդհանուր խնդիր է հանդիսանում։ Այո։ Կառավարությունը յուրաքանչյուր տարի տարեկան բյուջեում ներառում է ծրագիր, որը ներկայացնում է ազգային ժողովին, թե ինչ միջոցառումներ են նախատեսվում։ Ապահովում է հասարակական կազմակերպությունների աշխատանքը, աջակցում է նրանց, ովքեր որ զբաղվում են այդ խնդիրներով, մշակում է ենթաօրենսդրական ակտեր, կապված փորձաքննության անցկացման հետ, կապված դասակարգիչների հետ եւ այլն, եւ հիմնական ֆունկցիաները դրանք են։ Նաեւ նշեմ, որ գրեթե բոլոր պետական մարմինները ունեն որոշակի պարտականություններ, սակայն ամենաշատը բնականաբար այս խնդրով զբաղվում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, որը ունի բժշկա-սոցիալական գործակալություն, որը եւ ապահովում է կառավարության լիազորությունների կատարումը, ինչպես նաեւ համագործակցում է հասարակական կազմակերպությունների հետ, կազմակերպում է մասնագետների վերապատրաստում, ովքեր որ անմիջականորեն են զբաղվում խնդրով եւ վարում է հաշմանդամություն ունեցող անձանց բանկ, տվյալների բազա։ Շատ լավ, ներկայացրեցիք նաեւ լիազոր մարմնի մասին խոսվեց, իսկ կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման ծրագրերում հաշմանդամություն ունեցող անձանց ընդգրկվածության մակարդակը, խնդրում եմ ներկայացրեք ինչպիսին է, քանզի մոտեցում կա, որ ընդհանրապես որևէ կետ չկա հաշմանդամություն ունեցող անձանց վերաբերյալ, թե նաեւ մեր ռադիոլսողներին տեղեկացնենք, որ հավասարության հիմքն է, սկզբունքն է դրվել, դրա համար առանձին անդրադարձ չկա հաշմանդամություն ունեցող անձանց։ Կորոնավիրուսի տնտեսական հետևանքների վերացման միջոցառման այդ տնտեսական եզրույթը ինքնին հուշում է, որ ստեղ միջոցառումներն ուղված են ոչ թե սոցիալական խմբերին, թիրախավորվում են ոչ թե սոցիալական խմբերը, այլ տնտեսական գործունեության տեսակներն ու աշխատողները։ Ստեղ հաշմանդամություն ունեցող անձանց մասնակցությունը դա այսպես իներցիայով, եթե հաշմանդամություն ունեցող անձը աշխատում է, իր վրա տարածվում է արտոնությունը, եթե ոչ, քանի որ ինքնին հաշմանդամության թոշակի ստացումը դիտարկվում է որպես արդեն իսկ պետության կողմից տրամադրվող սոցիալական աջակցություն եւ փոխհատուցում տվյալ անձին, մենք չենք քննարկում իհարկե որքանով այդ գումարը հերիքում անձանց, բայց ամեն դեպքում հաշմանդամություն ունեցող անձին, ինչպես որ ստանում էին իրենց թոշակը, այնպես էլ ստանում են հիմա, ու անմիջականորեն վերջիններից վերաբերյալ ծրագրեր չեն մշակել, սակայն ոչ բոլոր հաշմանդամություն ունեցող անձինք են, որոնք չեն աշխատում, եւ ովքեր որ այսպես կորցրել են աշխատանքը կամ տուժել են ըստ միջոցառումների չափանիշների, բնականաբար այդ արտոնություններից կօգտվեն։ Շատ լավ, մենք խոսեցինք ինչ է, հա, հաշմանդամություն ընդհանուր գծերով, խնդրեմ ներկայացրեք հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելու գործընթացը, եթե կարելի է քայլերով, ինչպես է կատարվում այսօր։ Հաշմանդամություն ունեցող անձ ճանաչվելու համար պետք է դիմել բժշկա-սոցիալական փորձաքննություն իրականացնող մարմիններին, որոնք որ անցկացնում են փորձաքննությունը, բժշկական բնույթի է փորձաքննությունը, իրենից ներկայացնում է ոչ միայն տվյալ անձի
այսպես զննում, այլ նաև վերջինիս փաստաթղթերի դիտարկում եւ համադրության մեջ արդեն ըստ պետության կողմից սահմանված դասակարգիչների, որոնք որ ամեն հիվանդության վերաբերյալ արկա են, եթե արկա էլ չեն, պարբերաբար լրացվում են։ Ըստ դրա արդեն հանձնաժողովը որոշում է տրամադրել հաշմանդամության խումբ, թե ոչ, եթե տրամադրում է, ապա որ խմբի։ Պատճառ, որպես այդպիսին հաշմանդամության խումբ ստանալու համար կարող լինել մանկուց հիվանդությունը, ընդհանուր հիվանդությունը, աշխատանքային խեղումը, զինվորական ծառայության ժամանակ ստացած խեղումը եւ այլն։ Այսինքն առաջնահերթ եւ միակ ըստ էության պատճառը դա ֆիզիկական հիվանդության առկայությունն է։ Բարի, այդ նաեւ հոգեկան հիվանդության ամեն դեպքում պետք է կոնկրետ ազդի կենսագործունեության վրա, որովհետև կա այսպիսի շփոթ մունք, կան հիվանդություններ, որոնք իրենց բնույթով որպես այդպիսին ծանր ու վտանգավոր են, սակայն չեն ազդում անձի կենսագործունեության վրա, այդ դեպքում դրանք հիմք չեն հանդիսանում հաշմանդամության խմբի տրամադրման համար։ Նույնը եւ մենտալը։ Մենտալ հիվանդությունների դեպքում եւս կարող է հիվանդությունը առկա լինել, սակայն ինչպես մենք գիտենք, շատ հիվանդություններ նույնիսկ ժամանակի ընթացքում չեն էլ արդեն դիտարկվում որպես հիվանդություն, դրանք առանձնահատկություն են համարվում եւ եթե չի ազդում անձի վարքի վրա, այլ պարզապես ունի որոշակի դրսևորումներ, որոնք կապված են մարդու անձնական կյանքին, ներընտանեկան շփմանը, այդ դեպքում եւս կարող է եւ չդրամադրվել հաշմանդամության խումբ։ Շատ լավ, դուք նշեցիք կառավարության լիազորություններ այս ոլորտում, նշեցիք հաշմանդամություն ունեցող անձանց ճանաչելու գործընթացի մասին, իսկ որոնք են այսօր այն հիմնական խնդիրները, որոնք առկա են հաշմանդամություն սահմանելիս, եւ նաեւ որոնք են հաշմանդամության հիմնական խմբերը, եւ ամենակարևորը նաեւ դրան ժամկետներ, այսինքն ինչ ժամկետներով է տրվում, կարող են նաեւ այդ ժամկետի լրացման վերանալ, թե երկարաձգվում է։ Սկսեմ ժամկետներից միջև խնդիրներին անդրադառնալը, ուրեմն եւ խմբերից։ Խմբերը բավականին կարծում եմ բոլորս գիտենք, առաջին, երկրորդ, երրորդ խումբ, որը որ կարք են ասում, սակայն օրենսդրական տերմինը խումբն է։ Ինչպես նաև հաշմանդամ երեխա կարգավիճակը։ Անժամկետ կարող է տրամադրվել խումբը, դրանք անդրադառնամ, եթե խոսում ենք ժամկետայինից, ապա առաջին խմբի հաշմանդամությունը 2 տարի ժամկետով, երկրորդ եւ երրորդ խմբի հաշմանդամությունը 1 տարի ժամկետով հաշմանդամ երեխան 2-5 կամ միջև 18 տարին լրանալը։ Անժամկետ հաշմանդամություն սահմանվում է մի քանի դեպքերում, երբ անձի կենսաթոշակային տարիքն է լրացել, երբ վերականգնողական միջոցառումների աննպատակահարմարություն է առկա, այսինքն չբուժվող հիվանդություններն են, ինչպես նաև երբ իրականացվել են որոշակի միջոցառումներ, սակայն դրանք անարդյունավետ են եղել, այդ դեպքում սահմանվում է անժամկետ, ինչպես նաև առանձնացվում է մեկ աչքի բացակայությունը կամ ակնագնդի որպես անվերապահ հիմք անժամկետ տրամադրման, մնացած հիվանդությունների դեպքերում արդեն ըստ դասակարգիչների ու չափորոշիչների որոշվում է համապատասխան խումբը։ Հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներին անդրադառնալով, ես ամենալայն տարածված խնդիրը դա հարգանքն է հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ եւ վերջիններիս հասարակության մի մաս կազմելու խնդիրն է։ Այստեղ նախ կխոսանք հարգանքի դրսևորման, այո, ու բացի վերաբերմունքը նաեւ խոսքը գնում է արտահայտությունների մասին։ Մենք շատ մեծ խնդիր ունենք տերորենտրական մակարդակ, այո, որ կոնվենցիաներով նշվում է, որ պետք է օգտագործել հաշմանդամություն ունեցող անձ տերմինը, սակայն մեր օրենսդրության մեջ դեռևս նշված է հաշմանդամ տերմինը, ու եթե նկատեցիք, նույնիսկ ես էլ, քանի որ ես իրավական տեսանկյունից եմ խոսում, իմ լեզվի վրա էլ դեռ այդ հաշմանդամ տերմինն են նստած, որը ես իհարկե փորձում եմ չօգտագործել, սակայն դժվար է, երբ որ օրենսդրությունը չի համապատասխանեցված։
Համամիտում։ Եվ բացի այս տերմինին, շատ բոլորիս ծանոթ է։ Թե պետք է ասել, որ տարբեր երկրների օրենքներում արդեն վաղուց հաշմանդամ բառը չի օգտագործվում, օգտագործվում է person with disabilities։ Այո։ Այսինքն, այստեղ արդեն վաղուց անցում է կատարվել եւ համապատասխանեցում կոնվենցիային։ Որովհետեւ եթե մենք հենց disability տերմինը դիտարկենք, դա ինքնին այսպես հատկավոր, թե այսպես պիտակի տեսքով չի հնչում, դա բնորոշող ավելի շատ։ Իհարկե։ Իմաստ ունի ու նաև այլ տերմինների դեպքում էլ մենք պետք է օգտագործենք, օրինակ Down-ի համախտանիշ ունեցողանց, autism ունեցողանց, ժեստերի լեզվով հաղորդակցվող անձ, տեղաշարժման խնդիրներ ունեցող անձ, ես չեմ նշի սահմանափակ հնարավորությունները, այս տերմինների այն տարբերակները, որոնք մենք ենք օգտագործում, կարծում եմ բոլորը շատ լավ հասկացանք, որ տերմինների մասին է խոսքը, սակայն առաջնահերթ պետք է մեր լեզվից դուրս մղվեն այդ բարերը, որոնք որ մեզ համար գուցե չեն, խտրական են արդեն, այո, մեզ համար գուցե այդպես նշանակություն չունեն այն անձանց համար, ովքեր դեռևս չեն ճանաչվել խնդրին իրենց վրա, սակայն հաշմանդամություն ունեցող անձանց, դրանք խոցում են եւ նաեւ այստեղ խտրականության դրսևորում կա։ Խնդիրներից բնականաբար դա սոցիալական ինտեգրումն է, տարատեսակ սոցիալական կրթական միջոցառումներից օգտվելու բացակայությունն է կամ փոքր ծավալը, ֆիզիկական միջավայրի հարմարեցվածության խնդիրն է շատ ակտուալ եւ փոխադրամիջոցների, քանի որ մենք ինքներս էլ կարող ենք նկատել, որ շատ քիչ շենքերում են կառուցված թեքահարթակներ, մեծ վերելակներ եւ այլն։ Ներքին մաչելիության խնդիր, այո։ Այո, էլ չնշեմ փոխադրամիջոց, տրանսպորտային միջոցները, այսպես որպես էտալոնային օրինակ, երևի թե նույն Երևան քաղաքում 1-2 ավտոբուս կա, որը որ կարող է անվասայլակը բարձրացնել եւ իջացնել, մնացած բոլոր դեպքերում արդեն, բայց կարծես թե Գյումրիում ես վերջի ժամանակահատվածում ստացվել են նման ավտոբուսներ, ուղղակի ինձ համար օրինակ խնդիր է, որտեվ ես արտասահմանյան երկրներում շատ եմ նկատել, երբ վարորդը անձամբ իջնում է, եթե խնդիրներ է ունենում մսալակով բարձացողը, օգնում է, այսինքն քանի որ գիտեք օրինակ արևմուտքում շատ պլանավորված է երթևեկությունը, 1-2 ռոպեն վճռական են երթևեկությունը կատվածը հարչանելու համար, բայց այնտեղ այդ 1-2 օպեն խնդրի առաջացման դեպքում հատկացնում են հաշմանդամություն ունեցող անձին եւ աջակցում են այդ հարցում։ Ընդ որում, երբ որ մենք, այսինքն մեզ մոտ երևի թե բացի դրանից, որպեսզի այդ փուլին անցնենք, այդ մշակույթը ձևավորվի, բացի ներմուծումից նաեւ պետք է վարորդները դրան պատրաստեն։ Պետք է բնականաբար տեխնիկան, վերջիվ չկա փչանալ տեխնիկան, պետք է նաեւ այսպես կիրարկումը ապահովել այդ ամեն ինչի, ու նույն լուսակիրների թեմայով հաշմանդամություն ունեցողած մենք միշտ պատկերացնում ենք տեղաշարժման այդ ունակությունը ոտքերի հետ կապված, սակայն նույն կույրերի դեպքում հատուկենտ են այն լուսակիրները հիմնականում կենտրոնում, որոնք որ ձայնային ազդանշանով են աշխատում, մնացած բոլոր դեպքերում ստանդարտ լուսային ազդանշանով, մի խոսքով միջավայրը պետք է հարմարեցվի ոչ թե այսպես տեղային կամ կոնկրետ հիվանդություն ունեցող անձի համար, այլ համատարած հաշմանդամություն ունեցող անձ, քանի որ նրանց խնդիրները բավականին տարբեր են։ Այո, իհարկե։ Շատ լավ, ես հիշեցնեմ մեր ռադիոլսողներին, որ մենք այսօր խոսում ենք հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների մասին, հատկապես իրավական ասպեկտով, եւ հիշեցնեմ մեր հյուրն է փաստաբան Աշոտ Նուրիջանյանը։ Պարոն Նուրիջանյան, մինչև մեր զրույցի շարունակելը, դուք ինքներդ զբաղվում եք հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների իրացման, դատական պաշտպանության հարցերով, եւ եթե այո, խնդրում եմ նաեւ այս պահին երևի հարմար հնարավորություն է ձեր կոնտակտային տվյալները հնչեցնեք մեր ռադիոլսողների համար, ովքեր հարցերի առաջացման դեպքում կկարողանան կապվել եւ ուղղել ձեզ հարցեր։ Իմ կոնտակտային տվյալները հետեւյալն են, ինձ կարող են զանգահարել 091-011-911 բջջային հեռախոսահամարով կամ սոցիալական ցանցերում փնտրել Նուրիջանյան փաստաբանական գրասենյակ և հարցերը ուղղել։ Ինչ վերաբերում է հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներին, ես զբաղվել եմ այդ թվում նաև դատական կարգով, վիճարկել եմ մերժումը հաշմանդամության խմբի, խումբ տրամադրել է մերժերու վերաբերել, ու պատկերացրեք, որ վերաքննիչացյանում շատ մեծ հաջողություն է եղել։ Իսկ ինչներ խնդիրը կարող է խնդիրը այն էր, որ շատ հետաքրքիր ընդ որում խնդիր է, որ անձը ունենալով մի քանի հիվանդություն
առանձին հիվանդությունների դասակարգիչներով չի համապատասխանել մինիմում շեմին, եւ այդ հիմքով նրան մերժել էին, որ քո այդ մի քանի հիվանդության այսպես իրավիճակը ըստ չափորոշիչների չի բավականացնում, սակայն մենք վիճարկեցինք դատարան այն հիմքով, որ օրենսդիրը ամեն դեպքում նախատեսում է սոցիալական պաշտպանությունը փաստացի, այլ ոչ թե բյուրոկրատական ինչ-որ տեսանկյունից, ու փորձում էինք հիմնավորել, որ ամեն դեպքում, եթե նույնիսկ չի հերիքում չափորոշիչին, համադրության մեջ առկա է սոցիալական պաշտպանության անհրաժեշտությունը, առաջին ատյանում ցավոք պարտվեցինք, սակայն վարչական վերաքնիչ դատարանը առաջին ատյանի վճիռը բեկանեց և դատական ակտը փոփոխեց ու անձին տրամադրվեց արդեն հաշմանդամության համապատասխան խումբ։ Շատ բարի, երբ խոսում ենք հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների մասին, նաև պետք է խոսենք զինվորական հաշմանդամություն ունեցող անձանց նմանատիպ խնդիրների մասին։ Մարդու իրավունքների ներողություն պաշտպանի տարեկան զեկույցներից մեկում վերջի տարիների բարձացվել էր հետևյալ հարցը. զինվորական անժամկետ հաշմանդամություն ունեցող մարդկանց հսկողական կարգով վերափորձակնության ենթարկելու և անժամկետ սահմանված հաշմանդամությունը վերացնելու խնդիրը։ Կարող եք ասել այսօր այդ հարցը լուծված է, թե դեռ պրոցեսի մեջ է։ Հարցը կարելի ասել այն առումով է լուծված, որ առկա էր մի իրավիճակ, երբ նախկինում տրամադրված վկայականները պետք է ուժը կորցրած ճանաչվեին և բոլորը ստանային նոր վկայական ընդհանուր հիմունքներով, սակայն խնդիրը կայանում էր ու հիմա էլ կայանում է նրանում, որ օբյեկտիվորեն տարիներ առաջ տեղի ունեցած իրադարձությունների հետևանքով, երբ որ անձը ստացել է առողջության խաթարում, այդ փաստաթղթերը ժամանակի մեջ անհնար է օբյեկտիվորեն կրկին ներկայացնել, ու ըստ այդմ շատ անձինք զուտ չկարողանալով ապացուցել այն, ինչ իրականում առկա է, կզրկվեին սոցիալական պաշտպանությունից, ու պետության ռազմավարությունը այս առումով հարմարեցվեց նրան, որ նախկինում ներկայացված փաստաթղթերը կրկին ներկայացնելու անհրաժեշտություն չկա, որպեսզի անձանց իրավունքը չսահմանափակվի։ Սակայն ամեն դեպքում, եթե մենք խոսում ենք վերափորձակնության մասին, ես կցանկանայի նշել, որ բոլոր դեպքերում հաշմանդամության խմբի տրամադրման այսպես որոշումը դա միանշանակ չի, որ վերջնական է այն առումով, որ օրենսդիրը նախապայման է նախատեսում, եթե առկա է կեղծիք, անձը կարող է վերափորձակնվել, իսկ բավականին կանխատեսելի կարգավորում է, կեղծիք ասվածը չի մանրամասնում օրենսդրությունը, այստեղ գործում են վարչարարության սկզբունքները, պետք է բնականաբար, եթե վարչական մարմինը գործընթաց է նախատեսում վերափորձակնության, բնականաբար պետք է չափավոր լինի, օրինական լինի, անհրաժեշտ լինի վերջի վերջո, ու այդ դեպքում, եթե օրինակ որոշում կայացվի վերափորձակնելու, դա ևս կարելի է վիճարկել։ Ամեն դեպքում պետք է հաշվի առնել, որ այդ բացառությունը միշտ էլ կա, ինչպես զինվորական հաշմանդամության դեպքում, այնպես էլ առհասարակ, եթե առկա է կեղծիք, բնականաբար կարող է և վերացվել։ Բարի, պարզ է մոտեցումը, իսկ ինչ կասեք հաշմանդամ դարձած զին ծառայողների համար օրենսդրությամբ սահմանված սոցիալական երաշխիքների, արտոնությունների և տրամադրվող փոխհատուցումների մասին։ Զինվորական, այսպես զին հաշմանդամները, ինչպես որ մենք անվանում ենք, սակայն նորից հաշմանդամ չէ, այլ հաշմանդամություն ունեցող անձ, սա մենք պետք է պարբերաբար կրկնենք։ Մենք մեզ ուղղելով, այո, այո, հասարակության մասին է խոսքը նաև։ Արտոնությունները կան, բավականին այսպես կարող եմ ասել, որ բավականին շատ են, համեմատաբար իհարկե, նախ դա բնականաբար կենսաթոշակի և պարգևավճար ստանալու իրավունքն է, ծնծակում է այդ իրավունք, այո։ Այո, բացի այդ բժշկական սպասարկման անհատույց ստանալու իրավունքն է, ընդ որում մարտական գործողությունների ընթացքում վիրավորված առողջական խնդիր ունեցող զին ծառայողները, ում բուժումը չի կարող մեր երկրում իրականացվել, նաև պետության հաշվին կարող են բուժվել արտասահմանում։ Բնակարան ձեռքբերելու նպատակով պետությունը ֆինանսավորում է զինվորական հաշմանդամություն ունեցող անձանց,
Նախատ տարին մեկ անգամ տվյալ անձը կարող է ստանալ 100,000 դրամի չափով օգնություն մի քանի դեպքերում, օրինակ զինծառայողի ամուսնությունը, տարերային աղետի հետևանքով վերջինիս գույքի վնասումը, ընտանիքի անդամի մահը եւ այլն։ Ապահովագրություն է նախատեսվում պետության կողմից կատարվող 300-500,000 դրամի չափով։ Ինչպես նաև զինվոր բժշկական ապահովագրություն։ Ինչպես? Այդ թվում բժշկական ապահովագրություն։ Ինչպես նաև ուսում ստանալու հնարավորություն է ընձեռվում առանց մրցույթի հատուկ հաստիքներում և բնականաբար պետության հաշվին։ Զինվորական հաշմանդամություն ունեցող անձինք ևս ունեն սպեցիֆիկ խնդիրներ, բացի վերնշված խնդիրները ընդհանուր հաշմանդամություն ունեցող անձանց, ամենատարածված խնդիրը դա զինվորական հիմնարկների ու զորամասերի հարմարեցված չլինելն է զինվորական հաշմանդամներին, որովհետև երբ որ մենք լսում ենք զինվորական հաշմանդամություն ունեցողը, մենք պատկերացնում ենք այդ անձը այլևս չի ծառայ։ Սակայն բնականաբար կախված հաշմանդամության խմբից զինծառայողը կարող է շարունակել իր ծառայությունը, դա նախընտրելի է ընդվորում։ Սակայն այս դեպքում բնականաբար համապատասխան շինությունը, զորամասը առավել ևս պետք է համապատասխանեցված լինի զինվորական հաշմանդամություն ունեցող անձանց, և այս առումով մեզ մոտ կարծես թե գրեթե հարմարեցված չէ։ Իհարկե դա ինչպես օբյեկտիվ պատճառներ ունի, այնպես էլ սուբյեկտիվ, ամեն դեպքում երբ որ զորամասի մասին է խոսքը, այնտեղ մի քիչ բնականաբար առանձնահատկություններ կան։ Բոլոր դեպքերում խիստ ցանկալի կլիներ հարմարեցնելը, քանի որ մենք բնականաբար ունենք հայրենիքի նվիրյալ շատ պրոֆեսիոնալ զինվորականներ, ովքեր որ նույնիսկ ստանալով առողջական խեղում ծառայության ընթացքում դեռ կարող են շատ երկար տարիներ ծառայել։ Մնացած խնդիրները բնականաբար դա բնակարան ձեռքբերելու համար վճարվող գումարների ուշացումն է, ձգձգումներ եւ այլն, եւ մի շատ այսպես էլի պրակտիկայում մեծ խնդիր կա, դա առողջության խաթարման անմիջական կապն է ծառայության հետ։ Սա շատ դժվար է լինում ապացուցել, այն առումով, որ երբեմն կարելի ասել 50-50 է լինում իրավիճակը, կամ չգիտեմ 51-49%-ային հարաբերակցությամբ, որովհետև եթե դու նույնիսկ ծառայում ես կամ աշխատում ես, սակայն ստացել ես վնասվածք, որը անմիջականորեն քո ծառայողական պարտականությունը շիբխում, այդ դեպքում դու չես ճանաչում զինվորական հաշմանդամ։ Սակայն լինում են դեպքեր, երբ շատ դժվար է հիմնավորելը կամ չգիտեմ 100%-ով ապացուցված համարելը, դա ևս բավականին համատարած խնդիր է, սակայն կարծում եմ, որ հնարավոր է դա ևս լուծել, մասնավորապես հենց տեղում արդեն ավելի, եթե ծառայության չափով այսպես պարտականությունները ավելի հստակեցվեն, ինչի՞ չէ նաև հատուկ հատվածներում տեսանկարահանում իրականացվի առհասարակ, գուցե այդ դեպքում արդեն ավելի հեշտ կլինի ինչ-որ հետագայում խնդիրներից խուսափելը։ Ապացուցողական ունեցող այո, նույն զորամասում օրինակ իհարկե բնականաբար խնդիր կա այսպես գաղտնիության հետ, ամեն դեպքում օրինակ դրսի հատվածը, որտեղ որ զորավարժություններ են անցնում զինծառայողները, ես կարծում եմ դա կարող է տեսանկարահանվել, ոչ մի նո կարող է միջոցներից մեկը լինել, հա, ու դա միանշանակ կարող է հետագայում շատ դեպքերի դեպքում արկայության պարագայում մեծ օգուտ տալ թե նախաքննական մարմնին, թե վարչական մարմիններին։ Բարի, երբ խոսում ենք հաշման, մենք խոսեցինք ավելի շուտ հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների մասին, դուք մեկ դեպք մատնանշեցիք դատական պաշտպանությունից, խոսեցինք իրավական կարգավորումների մասին, ես տեղյակ եմ, որ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության մասին օրենքը, երևի ավելի հստակ նշենք, որ Սովետական Միության օրոք է ընդունվել, հա, թե անկախություն, մեկ րոպե, 93 թվական ներողություն, հա, ես մասն նորից թողնեմ,
Մենք խոսեցինք հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների մասին, իրավական կարգավորումների, դուք նշեցիք դատական պաշտպանության մեկ օրինակ, և խոսեցինք նաև սիմվորական հաշմանդամություն ունեցող անձանց մասին, որքան տեղյակ եմ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին օրենքը, որ ընդունվել է դեռևս 93 թվականին, գործում է առ այսօր, ավելի քան 10 տարի, այդ օրենքի հետ կապված աշխատանքներ են տարվում, լրամշակվում են, օրինակից է մշակվում և այլն։ Ցավոք մենք այսօր չունենք դեռևս ընդունված հաշմանդամություն ունեցող անձանց մասին նոր օրենքը, որը որ հենց ձեր ասած խնդիրներին լուծում կտար, սկսած նրանից, որ հաշմանդամություն տերմինը չէր օգտագործվի, կփոխարինվեր նոր և նաև կոնվենցիային համապատասխան տերմինի ամրագրմամբ, նաև բժշկական և սոցիալական մոդելները կփոխարինվեր, որովհետև մեզ մոտ իներցիոն դրված է, որ մենք բժշկական մոդելի վրա հիմնվում ենք և հաշմանդամություն ունեցող անձանց միայն օգնության ձևաչափով ենք պատկերացնում այդ ամբողջ աջակցության տրամադրումը և ոչ թե սոցիալական, որը ավելի այսպես ներառական պետք է լինի ամեն ոլորտում և այլն։ Եվ այս առումով իհարկե անելիքներ կան, որովհետև դեռ չունենք օրենք համապատասխան ժամանակակից իրողություններին համահունչ, չենք վավերացրել բացի հիմնական կոնվենցիայի նրակից արձանագրությունը, որը հնարավորություն կտար կոլեկտիվ ձևով բողոքարկել կոնվենցիայի չպահպանման դեպքերը, և իհարկե հարակից օրենսդրությունը, որ պետք է փոխվի, օրինակ ֆունկցիոնալության գնահատման մասին օրենքը պետք է ընդունվի, որտեղ պետք է ամրագրվի, որ հաշմանդամություն ունեցող անձի ֆունկցիոնալության գնահատման և ծառայությունների տրամադրման նոր համակարգ պետք է ներդրվի, և դրան համահունչ կամ զուգահեռ յուրաքանչյուր տարի ընդունվում է տարեկան ծրագիր և համալիր ծրագիր ավելի երկար ժամանակահատվածով։ Կարծես թե քայլերը անում են, միջոցառումներ ընդունվում են, բայց մենք չունենք այս ամենի ամփոփի ճանկացալուծումը, կարծես թե ըստ ոլորտների հաշմանդամության, մենտալ, տեսարժական եւ այլն։ Ինչպես եք դուք այսօր այդ նաեւ պրակտիկ կոմը հաշվի առնելով, օրենսդրական կարգավորումները հաշվի առնելով, ինչպես է գնահատում, որտեղ է Հայաստանը և ուր պետք է շարժվի, որպեսզի այս դրված և դեռևս օրակարգում առկա խնդիրները լուծելու առումով։ Գիտեք, ես համենայն դեպս իմ պրակտիկայից ելնելով շատ եմ կարևորում խնդրի ոչ թե ֆինանսական լուծման լծակները, այլ հոգեբանական, բարոյական, լայն սոցիալական։ Ինչպես նշեցիք, մենք երբ խոսում ենք հաշմանդամության մասին, խմբերի մասին եւ այլն, մենք միշտ պատկերացնում ենք թոշակ, չէ՞։ Ու մեզ կարող է թվալ շատերին, որ թոշակն է այն արդարացի հատուցումը, որը հաշմանդամություն ունեցող անձը ստանում է և վերջ։ Ինքը դառնում է մի առանձին սոցիալական կատեգորիա, որը որ ստանում է դրամ պետությունից, շատ թե քիչ դայական չի, և նա չպետք է աշխատի, չպետք է ինտեգրվի, սովորի։ Հասկանում եք, ստեղ այդ պատնեշը, որը որ դրվում է, դա հաշմանդամություն ունեցող անձանց և մնացածի միջև։ Ինքը միշտ հանգում է կարծես գումարային խնդրի, սակայն նույն արտոնություններից է, օրինակ, կրթություն ստանալը, աշխատելը հատուկ պայմաններում, օրինակ, ավելի պակաս ժամաքանակով։ Ես կցանկանայի, որպեսզի հասարակության մեջ այդ գործընթացները մեր տեսանելի լինեին, ես կցանկանայի մտնել ինչ-որ մի տեղ, թեկուզ գնումների, թեկուզ պետական մարմին և այլն, ավելի շատ տեսնել հաշմանդամություն ունեցող անձանց, որպեսզի մեր հասարակությունը վերջի վերջո չնայեր դրան որպես արտասովոր ինչ-որ մի բան կամ առավելևս հարց առաջանար, եթե անձը թոշակ է ստանում պետությունից, ինչի է նա եկել այստեղ աշխատում, թող ինքը չաշխատի, աշխատի ուրիշ, հասկանում եք, ստեղ մենք մի կողմից հաշմանդամություն ունեցող անձանց առանձնացնում ենք, սակայն մյուս կողմից մենք պետք է միաձուլենք վերջիններից ու չդնենք որևէ տարանջատումներ, քանի որ վերջի վերջո հաշմանդամությունը ի ծնե, այսպես որպես խնդիր, լինում է, սակայն մեծամասամբ դա ձեռքբերողի ճակերտավոր խնդիր է, ու մեզնից ոչ ոք ապահովագրված չի լինելու այդ սոցիալական խմբում, ու մենք պետք է գիտակցենք, որ ֆիզիկական թերությունները, ինչի՞ չէ նաև մտավոր թերությունները, որևէ կերպ չեն հանգեցնում անձի իզոլացմանը, առավելևս խմբով իզոլացմանը։
Ես ցանկանայի, որ մենք իհարկե ֆինանսական տեսանկյունից բնականաբար, որքան որ շատ լիներ դրամական աջակցությունը պետության, հա, թոշակներ, նպաստներ եւ այլն։ Դա միանշանակ ցանկալի է, սակայն դա բավարար չէ ինտեգրելու համար, այդ թվում նաև որքան որ հաշմանդամություն ունեցող անձին պետք է ինտեգրել լայն հասարակություն։ Այնքան էլ լայն հասարակությանը պետք է ինտեգրել հաշմանդամություն ունեցող անձի խնդիրների դաշտ, որպիսի վերջինս ավելի իրատեսական ընկալում ունենա և բնականաբար ավելի հարգանքով մոտենա։ Ճիշտ մոտեցում եք, կարծում եմ, այո, փոխլրացնող, հատկապես որ հաշմանդամություն չունեցող անձանք, անձիկ նույնպես պետք է այդ մշակույթը որդեգրեն, թեև կարծում եմ, որ հիմա բավականին մեծ առաջընթաց կա, ասենք օրինակ 80-ականների, 90-ականների համեմատությամբ, և կարծում եմ էլ ավելի փոփոխություններ կարձանագրվեն։ Պարոն Օրիջանյան, դուք որպես պրակտիկ փաստաբան կարող եք նաև նշել, ձեզ շատ են դիմում այս հարցը, ով թե ոչ, և հանրային պաշտպան ընդհանրապես դիմողների, հաշմանդամություն ունեցող անձանց դիմողների քանի տոկոսն են ընդհանուր դիմումների մեջ կազմում դիմումները։ Ուրեմն տեսեք, կապված ինձ դիմելուն, ինձ այդքան շատ չեն դիմում որպես մասնավոր փաստաբանի, քանի որ հանրային պաշտպանի գրասենյակը իրականացնում է հաշմանդամություն ունեցող անձանց անվճար իրավաբանական օգնությունը, դա թիվ 1 պատճառն է թերևս։ Թե որքան նաև հուշենք մեր ռադիոլսողներին, թե ինչպես կարող են դիմել հանրային պաշտպան ընդհանուր ընթացակարգային իմաստով։ Հանրային պաշտպանի գրասենյակը տրամադրում է անվճար իրավաբանական օգնություն տարբեր սոցիալական խմբերի անձանց, այդ թվում նաև հաշմանդամություն ունեցող, սակայն առաջին և երկրորդ խմբերի։ Դա փաստաբանության մասին օրենքով է ամրագրված, և առաջին և երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձինք կարող են դիմել Փաստաբանների պալատի հանրային պաշտպանի գրասենյակ, լրացնել համապատասխան դիմում, ներկայացնել փաստաթղթերը, որոնք հավաստում են, որ վերջիններս հանդիսանում են հաշմանդամություն ունեցող անձ, և վերջիններիս արդեն անձանց կտրամադրվի փաստաբանի օգնություն, ով որ կլսի խնդիրը և ընթացք կտա կամ չիտա կախված հանգամանքներից։ Եվ ինչպես կարող են հանրային պաշտպան զուտ կոնտակտային տվյալներ, Զաքյան։ Փաստաբանների պալատի շենքը գտնվում է Զաքյան, քաղաք Երևան, Զաքյան փողոց 7-2 հասցեում, հանրային պաշտպանի գրասենյակը գտնվում է երկրորդ հարկում, առկա է վերելակ, բավականին մեծ, մատչելի է շենքը, և հեռախոսահամարն է 010-600-714։ Շատ բարի, կարծում եմ մեզ լսող ռադիոլսողների համար ցա անհրաժեշտ տեղեկատվությունն է, որ ցանկացած պահի նրանց մոտ հարցերի ծագման դեպքում կարող են դիմել հանրային պաշտպան, հանրային պաշտպանի գրասենյակ, և միաժամանակ տեղեկացման կարգով ասեմ, որ խնդիրներ առաջանալու դեպքում դու կարող եք նաև դիմել մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, որտեղ կարող եք օրենքի մեկնաբանման կամ պարզապես ցանկացած տեղեկատվություն հաշմանդամություն ունեցող անձանց հետ կապված ճշտել, իսկ դատական պաշտպանության և էլ իրավախորհրդատվության հարցերով նաև հանրային պաշտպան, այսինքն ինչպես դուք տեսնում եք, կարող եք երկու գրասենյակների միջոցով անպայման ճշտել ձեզ հուզող հարցի պատասխանը։ Էլ չեմ ասում, որ երկրում նաև իրականացվում են տարբեր ծրագրեր, հասարակական կազմակերպությունների կոմից ակտիվորեն, որտեղ որ թեժ գծերի կամ այլ տարբեր եղանակներով նույնպես խորհրդատվություն է ներկայացվում։ Պարոն Նուրիջանյան, քանի որ մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին, իմ վերջին հարցը թերևս հետևյալը կլինի։ Իհարկե, ես մեծ հույս եմ հայտնում, որ մեր երկրում թեօրենսդրական կարգավորումները կհամապատասխանեն միջազգայինորեն ընդունված չափանիշներին, թե դատական պրակտիկան այսպեսի օգուտ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կվկայի, ընդհանուր համակարգ այնպիսին կլինի, որ էական առաջընթաց կարձանագրենք, բայց այս պահի դրությամբ, եթե անձը, հաշմանդամություն ունեցող անձը, չի կարողանում իր իրավունքները իրացնել, պաշտպանել ներպետական մակարդակով, կարող է դիմել եվրոպական դատարան, և որ իրավունքների պաշտպանության հարցերով, քանի որ
Ես ինքս մի փոքր ուսումնասիրություն եմ ժամանակին կատարել եւ տեսել եմ գրեթե բոլոր իրավունքների պաշտպանության հարցերով նույնը հաշմանդամություն ունեցող անձի համար է նախատեսված կարող են դիմել եվրոպական դատարան։ Ընդ որում, եթե նայում ենք նույն կյանքի իրավունքը, նայում ենք 3-րդ հոդվածը կոնվենցիայի խշտանգումներից դաժան վերաբերմունքի դրսևորումի ձերց մնալու եւ այլն կամ մասնավոր կյանքի եւ այլն տարբեր հոդվածների մակարդակով դրանք շատ կիրառել են նույնիսկ հայկական ֆորմատում կա եւս մեկ գործ Նիկոլյանն դեմ Հայաստանի Հանրապետության որտեղ մենտալ հաշմանդամության մասին է խոսքը այ մի փոքր կարճ էսպես ուղղորդում եթե անձը ներպետական մակարդակով հաջողության չի հասել իր իրավունքների պաշտպանության վերականգնման հարցում ինչ ժամկետներում, ինչ ընթացակարգով դիմի եվրոպական դատարան։ Ուրեմն թեման բավականին ծավալուն է բնականաբար, բայց ես համառոտ տեղեկատվություն եմ ստացել։ Համառոտ ամեն դեպքում ես բնականաբար մենք բոլորս գիտենք կարծում այս հաղորդման ընթացքում շատ է քննարկվում, պետք է ներպետական ադյանները սպառել, այսինքն եվրոպական դատարանը քննում է գանգատներ, որոնցով որ կարծում է, որ կամ անիմաստ էր սպառելը ներպետական ադյանը, կամ այդ սպառելը չի եղել արդյունավետ։ Այսինքն, եթե հաշմանդամություն ունեցող անձը ունի իրավունքի խախտում, նա պետք է դիմի նախ մեր Հայաստանի Հանրապետության ներպետական ադյաններ եւ չտրամադրվի եվրոպական դատան դիմելուն, քանի որ դա ծայրահեղ քայլ է, որովհետեւ նախ տևողությունից սկսենք, ինչքան երկար է դա տևելու։ Այո։ Բոլոր դեպքերում, եթե կան կոնվենցիոն իրավունքներ, քանի որ եվրոպական դատանը չմոռանանք, որ կոնկրետ եվրոպական կոնվենցիայով նախատեսված հիմնարար իրավունքների խախտումներ է բացահայտում։ Օրինակ, եթե աշխատանքային իրավունքը ինչ-որ կերպ խախտվի ներպետական ադյանում, դա չի քննարկվելու։ Այստեղ խոսքը գնում է հիմնարար իրավունքի խախտման մասին, եւ եթե անձը դժբախտաբար մեր դատական ադյաններում չունենա հաջողություն, կարող է վերջնական դատական ակտ կայացնելուց հետո 4 ամսվա ընթացքում իր գանգատը ներկայացնել եվրոպական դատարան, արդեն կոնկրետ մնացածը կախված է խնդրի այսպես նրբություններից։ Բնականաբար պրակտիկայում նույն անձնական կյանքի իրավունքի արդարդատակնությունը ինքն իրեն եւ խոշտանգում եւ այլն եվրոպական դատան դրանք լայն է մեկնաբանում։ Եթե հաշմանդամություն ունեցող անձը ունի այնպիսի խնդիր, ֆիզիկապես հարմարեցված չէ միջավայրը, որ նա այսպես շատ է ջանքեր գործադրում, ֆիզիկապես դա իր վրա լավ չի ազդում, նույնիսկ այդ դեպքերում դա կարող է դիտվել որպես վերջինիս հիմնարար իրավունքի խախտում ու շատ սպեցիֆիկ են այդ գործերը, ամեն դեպքում պետք է սկսել ներպետական ադյաններից, եթե կա նման խախտում։ Շատ բարի, շատ շնորհակալություն պարոն Անիջանյան եւ հիշեցնեմ մեր ռադիոլսողներին, այսօր մենք խոսում ենք հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների մասին, թե հաշմանդամություն խումբ ձեռք բերելիս, թե ընդհանուր արտոնությունների, փոխհատուցումների, զին հաշմանդամության մասին, նաև դատական պաշտպանության որոշ դեպքերի եւ իհարկե այն քայլերի, որոնք պետք է կատարվեն օրենսդրական դաշտը բարելավելու համար, ինչպես նաև փոքրակնարկ մարդու իրավունքների եվրոպական դատարան դիմելու հաշմանդամություն ունեցող անձանց կողմից։ Եվ շնորհակալություն հարգելի ռադիոլսողներ ուշադրության համար, իսկ մեր հյուրին նույնպես հայտնում եմ շնորհակալություն եւ հիշեցնում, որ այսօր մեր հյուրն էր փաստաբան Աշոտ Նորիջանյանը։ Շնորհակալություն, տեսություն։ Ես շնորհակալ եմ։ Հաջողություն։